Появилась Лига КВН. Ուրախների եւ հնարամիտների ակումբի լիգա է ստեղծվել։ Ինչ հույսեր կարելի է կապել այդ փաստի հետ։ Անգեղծ եմ ասում, ինձ շատ է ուրախացնում այն, որ հայ երիտասարդները վերադարձել են այս շարքերը եւ հիշել ուրախների եւ հնարամիտների ակումբի հայ փայլուն դեմքերին, հայկական ակումբի հիանալի ավանդույթների մասին։ Լիգայի հայտնվելն արդեն իսկ հիանալի է, մնում եմ աղթեմ, որ աճի կատարելագործվի ու բարձունքների հասնի եւ իր շարքերը ներառի նոր երիտասարդներին։ Սա իհարկե երիտասարդների համար ազատ ժամանակ անցկացնելու ամենավատ տարբերակը չէ։ Այն երիտասարդները, որոնք մասնակցում են ուրախների եւ հնարամիտների ակումբին, որպես կանոն բավականին հաջողությունների են հասնում։ Որն է գաղտնիքը։ Ոչ մի գաղտնիք չկա։ Մեծամասնությունը սա պահում է որպես երիտասարդ տարիների հուշ, թե ինչ ինչպես են պայքարել, ներառվել թիմ, ինչպես է այդ թիմը հաղթել։ Չէի ասի, թե միշտ, սակայն այո, ժամանակը ցույց է տալիս, որ հնարավոր է դառնալ աստղ, նախագահ։ Չեմ պնդում, որ բոլորը, ովքեր կմասնակցեն հայկական լիգային, կդառնան նախագահներ։ Թող նրանք իրենց պարզապես լավ ուրախ զգան, թող լինեն խելացի, եռանդուն և իրենց տաղանդով վարակեն մյուսներին։ Ուրախների եւ հնարամիտների ակումբի հայ մասնակիցները ժամանակին շատ ակտիվ էին։ Երմին, նոր հայերը, բայց որոշակի դադար էր տրվել։ Ինչ եք կարծում, դրան բացատրություն կա։ Вы знаете, да нет, это такие вещи, которые Ոչ, դա այնպիսի բան է, որ բացատրության ենթակա չէ։ Անկեղծ ասած, ես շատ եի տխրել, որ հայկական թիմերից միայն պատմություն էր գնացել։ Հիանալի է, որ ամեն ինչ վերածնվում է։ Одни отыграли и ушли и не сумели допростят они меня։ Շատերը խաղացել էին ու հեռացել, եւ թող ներեն ինձ, չէին կարողացել իրենց հետևից ուրախների եւ հնարամիտների ակումբ տանել երիտասարդներին։ Դադար կա։ Հուսով եմ, որ այն իսկապես անցյալն է։ Ուրախների եւ հնարամիտների ակումբին հաջողություն է մաղթել։ Ուրախների եւ հնարամիտների ակումբին հաջողություն է մաղթել։